Դեկտեմբերի 25-ին հիմնոց Մինդայի մշակույթի կենտրոնում կայացավ մշակույթի կենտրոնի և գյուղական ակումբների պարային համույթի տարվա ամփոփիչ գալահամերգը, որը նվիրված էր ամանորին և Սուրբ Ծննդին։ Այսօր Նինոց Մինդայի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ համերգային ծրագիր, որը իհարկե նվիրված էր պարային խմբերին, այն նվիրված էր նաև մեր հանդիսատեսին ամանորի կապակցությամբ, և ինչու խմբերին, որովհետև նրանց այսօր մենք ցույց տվեցինք նրանց կատարած ողջ տարվա աշխատանքը, թե ինչ են կատարել և ինչ դիպլոմներ ու մեդալներ են ստացել։ Այսօր մենք ներկայացրեցինք հենց համերգային ծրագիրը, և ինչպես արդեն նկատեցիք, համերգային ծրագրի ընթացքում տվեցինք պարային խմբերին, պարուսույցներին ողջային դիպլոմները, մեդալները, որոնք վաստակել էին ողջ տարվա ընթացքում։ Իհարկե նմանատիպ համերգները ոչ միայն կարևոր է երիտասարդության համար, այլ նաև բոլորիս համար, մեր բոլոր ջավախքի ժողովրդի համար, քանի որ նրանք կրթվում և դասիրակվում են հայ ոգով, հայ երկով և հայ պարով։ Եվ իհարկե ամանորի կապակցությամբ բոլոր խմբերին, բոլոր պարային խմբերին, երկողներին, երկուսույցներին, պարուսույցներին, նոր տարուն նրան ցանկանում եմ բուրըն ստեղծագործական աշխատանք, նորանոր հաջողություններ, և իհարկե մեր ժողովրդին ցանկանում եմ առողջություն և երջանկություն, և իհարկե բազմաթիվ նոր տարիներ։ Համերգի ներկայ էին գտնվում Նինոց Մինդայի մշակույթի աշխատակազմը, հոգևոր դասի ներկայացուցիչները և հյուրեր գյուղերից։ Ընթացող համերգային ծրագրում յուրաքանչյուր պարային համարից հետո ամփոփվում էր տվյալ համույթի կատարած աշխատանքները ամբողջ տարվա ընթացքում։ Oh,
միջազգային պարերի մրցույթ և արժանացել ահա այս դիպլոմներին։ Դիպլոմները հանձնում են իհարկե պարուստույցներին, համեցեք։ Մասնակցել են նաև Թբիլիսիում կայացած միջազգային փառատոնի և արժանացել ահա այս դիպլոմներին։ Եվ իհարկե դիպլոմները հանձնում են նույնպես պարուստույցներին և մասնակցել է կախարդական ձայներ փառատոնին և արժանացել այս դիպլոմներին։ Բոլոր ծափահարություններ Հարվանա համույթին և իհարկե այս մեդալներին շնորհավորում ենք ձեզ մրցանակների համար և մաղթում ենք, որ միշտ պատվով և հարկով ուր որ գնաք վերադառնաք Միլոց Մինդա։ Շնորհավորում ենք և ահա համեցեք այս դիպլոմները ձեզ։ Ծափահարություններով ճանապարհ ենք ունենում Հարվանա համույթին։ Այսօր մենք մասնակցեցինք նոր տարվան նվիրված համերգին, նոր տարվան Երբ ծննդին։ Այսօր մասնակցեցինք բոլոր խմբերը, գյուղերից էին նաև եկել, մասնակցեցինք, մենք գնացել էինք ֆիլհարմոնիան, այնտեղից Թբիլիսի ֆիլհարմոնիան, այնտեղից մենք վերադարձել էինք առաջի տեղով, դիպլոմներով և մեդալներով, ինչպես տեսնում ենք։ Մենք այս վերջերս ամսի 17-ին, դեկտեմբերի ամսի 17-ին գնացել էինք նույնպես Թբիլիսի, այնտեղ դիպլոմներով վերադարձանք և մենք ես շնորհակալ եմ մեր պարուսուցիչներից Սևակ Բդրյանից և Զեփյուր Ղարսլյանից, շնորհակալ ենք, որ մեզ սովորեցել են պարզ, ուսանել են պարը։ Մենք ներկայացել ենք Հորջալարից, մենք ներկայացել ենք ամերիկական պարով, շատ ուրախ ենք, որ մասնակցել ենք և մրցույթին մասնակցեցինք և հաղթահարեցինք, պատվոգիրներ ստացանք և շատ շնորհակալ ենք կազմակերպիչներին, մեր դասղեկին, ասխիկին, շատ ուրախ ենք, որ այսպիսի համերգներ ենք մասնակցում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս համերգի կազմակերպիչներին, քանի որ սա շատ մեծ նշանակություն ունի բոլոր երեխաների համար, նաև մեծահասակների։ Սա տարբեր համերգներ են եղել, բայց սա այս համերգը առանձնահատուկ էր, քանի որ նվիրված էր նոր տարվան, Սուրբ Սննդին։ Շուտով նոր տարի է, և ես բոլորին ցանկանում եմ առողջություն, երջանկություն, թող աշխարհում ոչ ոք տխրություն չտեսնի, չունենա։ Մենք տարբեր համերգների ենք մասնակցել և վերջերս էլ մասնակցել էինք Թբիլիսիում կայացած համերգին, որտեղից էլ վերադարձել էինք դիպլոմներով։ Եվ այստեղ, երբ որ գարնանը տեղի են ունեցել ստուգատես, այդ ստուգատեսին նույնպես մասնակցեցինք և այնտեղից էլ ստացել էինք դիպլոմներ։ Մենք ներկայացել ենք ոչ ազգագրական պարով, ամերիկական պարով, որը կոչվում է Էնրիկե, և ինձ թվում է գոհ մնացին մեզանից։ Solo con un beso yo te voy a acabar ese sufrimiento que te hace llorar. A mí no me importa que vivas con él, porque sé que mueres con poderme ver. Mujer, ¿qué vas a hacer? Decídete pa' ver si te quedas o te vas. Si no, no me busques más. Ինչպես ամեն տարի, այս տարի էլ Նինոց Մինդայի մշակույթի կյանքը լեցուն էր բազում հաղթանակներով ու հաջողություններով։ Հատկապես հաջողակ տարի էր պարային համույթների համար, ովքեր իրենց գեղեցիկ կատարումներով տարբեր փառատոներից ու մրցումներից շրջան էին վերադառնում մեդալներով ու կովասանագրերով։ Thank you.
Մասնակցել է նաև Թբիլիսիում կայացած միջազգային փառատոնի և արժանացել է հատուկ դիպլոմների։ Շնորհավորում ենք, Եվ իհարկե Նաիրի Համույթը մասնակցել է Հայապահպանության գործում նշանակալի ավանդի համար համահայկական ամենագնյա մրցանակաբաշխությանը, Հայապահպանության գործում նշանակալի ավանդի համար համահայկական 2015 թվականին մրցանակաբաշխության լավագույն գեղարվեստական խումբ անվանակարգում 3-րդ կարգի մրցանակի արժանանալու համար և իհարկե մեդալների, ահա այս դիպլոմներին է արժանացել և այս մեդալներին ծափահարում ենք և մեդալը հանձնում ենք Պարուսկույցին Ռուսինե Մզիկյանին։ Բարձր ծափահարությունները։ Շնորհավորում ենք և իհարկե Իմ շնորհակալության խոսքն եմ ուղղում բոլորին, սիրելի բարեկամներ, որ մենք այս տարի կարողացանք մի քանի փառատոններում հաղթանակ տանել և ավելի հայտնի դառնալ Հայաստանում և Վրաստանում։ Ես առանձնապես չեմ կարևորում այդ դիպլոմների, այդ պատվոգրերի քանակը, բայց մշակույթի զարգացումը կարևորում եմ և շատ ուրախ եմ, որ մենք արդեն լավ համարում ունենք և Վրաստանում, և Հայաստանում, և մենք արդեն հպարտությամբ կարողանում ենք կամաց-կամաց դուրս գալ մեր փոքրիկ ջավախքի սահմաններից։ Ուրախ եմ դրա համար։ Ահա սա Մաչապելլա մրցանակն է, որտեղ մենք մասնակցեցինք Թբիլիսիում և արժանացանք այս մրցանակին, և սա էլ դիպլոմները ողջ այս դերասանական անձնակազմին։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն, որ մշտապես կաք ժողովրդական թատրոնում և որ թատրոնը այսօր շնորհակալություն իմ դերասանական անձնակազմին։ Անցկացվող համերգային ծրագրից իրենց հիասմունքի և շնորհավորանքի խոսքը հղեցին ներկա գտնվող հանդիսատեսը, ովքեր նշեցին, որ Նինոց Մինդայի շրջանը միշտ աչքի է ընկել իր ժողովրդական և ազգագրական պարային համարներով, ու տա ասված, որ նմանատիպ համերգներ հաճախ կազմակերպվեն։ Լավ համերգ էր, հնակ ամենալավ գերազանց ես տեսնում էի պարուսուցներին և մեր սիրելի բոլորը շատ լավ էր, կազմագերված, որնակ համար ես ասում եմ, որ ես պրոֆեսիոնալ եմ, ես ասեմ, որ շատ լավ էր,
շնորհակալություն բոլորին այս կազմակերպիչներին, որը երկուսիցներին ու բոլորին շատ լավ էր, այսպիսի համերգներ թող լինեն։ Որպես հանդիսատես այս համերգը անցավ շատ լավ, ճիշտ է ես եի 10 արդեն, բայց իմ կարծիքով շատ ընդդիրանցավ այս համերգը, շնորհակալություն ենք հայտնում կազմակերպիչներին, այստեղ մասնակցեց նաև Օրոջալար խումբը, շնորհակալություն ենք հայտնում Աստղիկին, նաև կազմակերպիչը 3 ամսում նա կարողացավ շատ մեծ բարձունքների հասցնել մեր հանդիսատեսին։ Անպայման կարևոր է, որովհետև այսպիսի միջոցառումները ավելի վեր են բարձրացնում մեր մասնակիցներին, առանձնապես մեր Թբիլիսիին։ Նմանատիպ կալա համերգ Նինոց Մինդայի մշակույթի կենտրոնը կազմակերպում է ամեն տարեվերջ։ Հերուսատի տողին ու հանդիսատեսին տատին ներկայացնելով իր ամբողջ տարվա կատարած աշխատանքները։ Ցանկանանք մշակույթի կենտրոնի և գյուղական ակումբների աշխատակազմին, որ գալիք 2017 թվականում ունենան էլ ավելի հաջողություններ ու հաղթանակներ։ Հարևանահերոսական գերությունը ևս շնորհավորում է բոլորի ամանորը և սուրբ ծնունդը։